Աստուծոս ամենը թանկ բանը, որ կյանքն է, չեն խնայել։ Եվ շատերը զոհվեցին մարտի դաշտում, որպեսզի մենք այսօր կարողանանք ուրախանալ քեֆ ունենալ։ Ես խոնարհում եմ նրանց առաջ, խոնարհում եմ նրանց հերոսացին մայրերի առաջ, նրանց ծնողների առաջ, եւ խոնարհում եմ բոլոր ողջ զինվորների առաջ, ովքեր ողջ են կանգնած են մեր սահմանին։ Եվ վստահ եմ, որ դեր պիտի հզորացնեն մեզ մեր երկիրը, մեր ազգը, բարձրացնեն մեր անունը ամբողջ աշխարհում մեկ, ինչպես որ եղել է ժամանակին, դարեր առաջ, երևի մոռացել ենք, պետք է վերհիշենք անպայման։ Իսկ երկը շատ չերկարացնեմ, զինվորներ, ես ձեր ցավը տանեմ։ Հուլիսի 27-ին Գյումրիում կայացավ ֆեստիվալ «Զբոսաշրջային երաժշտական փառատոնը», որին մասնակցում էին բազմաթիվ զբոսաշրջիկներ, Երևանի և տարբեր մարզերի բնակիչներ, տասնյակ պաշտոնյաներ, այդ թվում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ։ Փառատոնը եզրափակվեց Գյումրու Վարդանանց հրապարակում, որտեղ մենահամերգով հանդես եկավ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Թաթա Սիմոնյանը։ Նշենք, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը 2018 թվականից ի վեր բազմիցս է նման մեծ միջոցառումներ իրականացրել Գյումրիում, որոնց մասնակցել են հազարավոր քաղաքացիներ։ Կայացած եւ մեր հայրենակիցներին ուրախ օր պարգեված միջոցառումը, սակայն, որոշ ընդդիմադիրների շատ է տխրեցրել։ Մասնավորապես իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանն այնքան է տխրել, որ վիրավորական արտահայտություններ է հնչեցրել թե մասնակիցների, թե սիրված երգիչ Թաթա Սիմոնյանի հասցեին, ի դեպ համերգն անվճար էր։ Թեմայի վերաբերյալ մենք զրուցել ենք Գյումրու ավականու քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Վովա Հակոբյանի հետ, որը նշեց, որ սա առաջին դեպքը չի, երբ կառավարության կազմակերպած միջոցառումները ընդդիմադիրները քննադատում են, անգամ երեխաների նշել է։ Սա նորություն չէ, եւ այս մարդկանց վարքը շարունակվում է, եւ Ռուբեն Մելիքյանների նմանները դասեր չեն քաղում եւ չեն ընկալում ժողովրդի տրամադրվածությունները, որովհետեւ իրենք իրականում կտրված են ժողովրդից, այդ ժողովրդի մասնիկը չեն, իրենք իրենց էլիտիստական բարձունքից են փորձում ինչ-որ հանդես գալ, սակայն մենք նաեւ նկատում ենք, որ հենց իրենք էլ եւ իրենց շրջապատի անձինք զերծ չեն մնում լավել վայելելուց, համերգների գնալուց, համերգներ կազմակերպելուց, համերգներ տալուց, արտերկրում իրենց ժամանակը եւ հանգիստը կազմակերպելուց, այնպես որ ուշադրություն պետք չի դարձնել նման երևույթներին, նրանց քննադատություններին, ուղղակի պետք է անտեսել։ Վերջինս նշեց, որ ցավը հենց այն է, որ իրենց իրավապաշտպան հրճակած մարդիկ, ովքերի պաշտոնը պետք է մարդկանց ոչ թե թիրախավորեն, այլ հակառակը պաշտպանեն թիրախավորումներից, տարբեր տեսակի հարցակումներից, նրանք են մարդկանց տարբեր խմբերին կախված նրանց հայացքներից, կախված նրանց կողմնորոշումներից, բնակության վայրից սկսում թիրախավորել։ Սա ուղղակի ցույց է տալիս այդ մարդկանց արժե համակարգը, ցույց է տալիս, թե մենք ինչի մեջ ենք գտնվել 20 եւ ավել տարի շարունակ, որ այդպիսի մարդիկ բարձր պաշտոններ են զբաղեցրել, մարդու իրավունքների պաշտպանությամբ են զբաղվել Հայաստանում, դասախոսել են տարբեր համալսարաններում, եւ ահա այս մարդիկ սերունդ են կրթել, սա է բերում տարբեր աղետների, որովհետեւ այս մարդիկ են կրթել մեր սերունդներին, եւ հիմա էլ Թաթան է հայտնվել այդ մարդկանց թիրախում, վաղը կարող է ցանկացած մեկը լինել, ով իրենց հետ չի, հա, այդ մարդիկ սկսում են պիտակավորել, առաջին դեպքը չէ, ինչպես նշեցի, ժեղ, թուրք, չգիտեմ, տարբեր պիտակավորումներ, հիմա արդեն մարդկանց մոտ սովորական է դարձել, իրենք էլ հասկացել են, որ այս խմբակին ուղղակի պետք չի լուրջ վերաբերվել, որ սա մարգինալ, մերժված այդ խմբակի ներկայացուցիչներն են։ Զարմանալի է, որ փաստաբանների պալատն է լուր, որ իր համայնքում կան մարդկանց թիրախավորող, վիրավորող, բայց կոչումով մարդկանց իրավունքները պաշտպանող անձինք։ Ի դեպ, մի քանի օրից Երևանում նախատեսված է մեծ համերգ, որի ժամանակ երգելու է Ռուբեն Մելիքյանի հարած քաղաքական ուժի ղեկավար Ռոբերտ Քոչարյանի հարսը Սիրուշոն։ Արդյոք Սույն անձնավորությունը համարձակություն կունենա քննադատել նաև Սիրուշոին։ Ի դեպ, նշյալ համերգի տոմսերի գինը հասնում է մինչև 20,000 դրամ։ Հավանաբար Ռուբեն Մելիքյանը եւ իր նմանները կարծում են, որ հայ ժողովուրդը պետք է հավերժ սկա եւ մասին էլ իրենք պարտադիր պետք է հիշեն, հատկապես իշխանությունների կազմակերպած միջոցառումների ժամանակ։ Իսկ եթե միջոցառումները կազմակերպում են կամ մասնակցում են իրենք, ապա դա ընդունելի է եւ այդ ժամանակ սոքը մոռացվում է։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։